Սիրելի բարեկամներ, մոտենում է Եվրոպայի օրը, եւ ես, որպես Հայաստանում Եվրոպական Միության դեսպանը, հպարտ եմ մեր ամուր գործընկերության համար։ Գործընկերություն, որ մենք կառուցում ենք Հայաստանի կառավարության եւ Հայաստանի ժողովրդի հետ միասին։ Եվրոպայի օրը տոնում ենք մայիսի 9-ին, նշելով Շումանի հռչակագրի տարեդարձը։ Եվրոպայի օրը խորհրդանշում է միասնություն, համագործակցություն եւ խաղաղություն։ Եվրոպական Միություն Հայաստան գործընկերությունը հիմնված է ընդհանուր արժեքների վրա։ Դրանք արդար ու բարեկեցիկ հասարակության հիմքն են։ Երևանում կայացած Եվրոպական Միություն Հայաստան գագաթնաժողովը վկայում է մեր ամուր գործընկերության մասին։ Եվրոպայի օրվա առիթով մենք ԵՄ պետությունների եւ այլ գործընկերների հետ միասին նախաձեռնել ենք ցուցահանդես Ազատության հրապարակում մայիսի 10-ին։ Եկեք տոնենք միասին։